Վաղչեն սիրելի հետևորդներ, կելակեցալի շրջանակներում մենք այսօր գտնվում ենք Սվաճյան 6 կոտորակ 11 հասեյում, որտեղ գտնվում է Dream Carpet գորգերի սրահը։ Անցնենք ներ տեղում ծանոթանալու տեսականու հետ։ Այսաղ ես դուք ձեռք կբերեք ամենամեր պատճաշակ գորգերը էկոլոգիապես մաքուր հունքից պատրաստված։ Իդեպ նշեմ, որ ամբողջ տեսականի ներմուծվում է արտասահմանից, այնպես որ եթե ցանկանում եք ձեռք բերել որակել և գեղեցիկ դիզայնով գորգեր, համեցեք Dream Carpet սրա։ Իդեպ նշեմ, որ Հայաստանի ամբողջ տարածքում գործում է առաքում, այնպես որ ձեզ մնում է ձեր տան ինտերիերին համապատասխան գորգ ընտրեք և նրանք ամենասերմ ժամանակատվածում կառաքեն ձեր բնակարան։ Եվս մեկ անգամ հիշեցնեմ, հասցեն Սվաճյան 6 կոտորակ 11 մուտքը ավտոկայանը տեղի կողմից։ Գորգեր, ինչպիսի կզարդարեն յուրաքանչյուր ինտերիեր, իրենց բովանդակությամբ, յուրահատկությամբ ու ներքաճաշակ գեղեցկությամբ։